Մովսես Խորենացին շատ հետաքրքիր մի կեցված ունի. Նա ծայրահեղ արևմտամետ է։ Այսօրվա տերմիններով նայենք, ինքը պիտի դիտվեր որպես սորոսական։ Нето мы обернемся к вам своей азиатской рожей. Այսինքն մեզ ընդունեք այդպեսի ինչպես որ մենք կանք, եթե մեզ չեք սիրում, ուրեմն մենք կհայտարարենք մեզ ասիացի եւ կհակադրվենք ձեզ։ Եթե մենք բանականության վրա ենք ուզում հենվել, ապա այսպես թե այնպես դա արդեն արևմտյան ավանդույթ է։ Քրիստոնեությունը հայերի համար ազգային պատկանելություն է։ Իսկ նրանց կրոնը հեթանոսությունն է։ Որտեղ է մեր մտավորականությունը գործել։ Ցանկացած երկրում, բայց ոչ բուն այն մասում, որտեղ որ ուրեմն ասենք ապրում է զանգվածային բնակչություն։ Հիմա մենք ապրում ենք Երևանում, մենք ունեցել ենք միայն 70 տարվա փոփոխություն։ Մի կողմից պետք է լինի ուժեղ իշխանություն, որը կարողանա պարտադրել հասարակությանը, սա է ձեր, ինչ ուզում եք արեք, պետք է սա անեք, եւ մյուս կողմից պետք է լինի շատ թույլ հասարակություն, որը չի կարողանում ասել թվեք, ես ինչ եք անում։ Ես պիտի աշուղ դառնամ։ Ես պիտի աշուղ դառնամ, որպեսզի գաղափարս հասցնեմ ժողովրդին։ Իսկ ովքեր պետք է դաստիարակեն դաստիարակողներին, ովքեր պետք է լուսավորեն լուսավորիչներին։ Ինչու եմ ես վստահ նախև առաջ, որ այդ լուսավորիչները ճիշտ ուղությամբ են լուսավորվում, եւ երկրորդը, ինչու եմ ես կարծում, որ դրանց լուսավորությունը որևէ բանի տեղ պիտի անցնի։ Իսկ ինչպես դուք դա կարող եք անել, եթե այն ինչ որ դուք անում եք, դուք չեք կարող բացատրել մարդկանց, որտեղ մարդիկ պահանջում են ձեզանից լոզումներ։ Մարդիկ անհանգստացած չեն նրանով, որ պետությունը վտանգված է։ Փիլիսոփայական գիտությունների դոկտոր Աշոտ Ոսկանյանի հետ մեր ապա քաղաքական զրույցը դիտեք շաբաթ օրը ժամը 21:00-ին։